Ես կանգնած եմ վայրի ժայռի կատարին, բարձր, բարձր, հեռավոր ու մենավոր։ Այնտեղ ցածում դեռնիրում են դաշտ ու ձոր, դեռ խավար է այնտեղ դաժան ու լռին։ Սակայն շուտով կատարների ցերանից տարևն այնտեղ հուր կթափե ու ոսկի, և կցնցան դաշտերը լուր ու հանգիստ, երկիրն անհում կարոտ կյանքի ու խոսքի։ Եվ դու կերքես զարթնած աշխարհ իմ առաջ, կարձագանքես իմ ողջույնին սիրառատ, կլսեմ ես դարձյալ աղմուկ ու շառաչ, ու կսիրեմ հեքիաթային առօրյատ։ Պոեզիայի տերյանական օրը Վրաստանի հայկական համայնքի ամենախոշոր երկրորդ տոնն է։ Ինչպես գիտեք, Սայաթ Նոյան Վարդատոնը, որ արդեն 102 տարի տոնվում է Թբիլիսիում, սկզբնավորվել է 1914 թվականին և տոնվում է 100-ից ավելի տարիներ։ Տերյանական օրը ավելի ուշ ժամանակների ծնունդ է, վերաբերում է 1967 թվականին, երբ որ շրջանի մտավորականությունը դիմումով ուրեմն հանդես եկավ շրջանի այն ժամանակվա կուշերշկոմին, խնդրելով, որ տերյանական օր անել, սահմանել և ուրեմն բանաստեղծի ծննդավայր Կանձագյուղում, և դա համադրել Վարդավառի տոնի հետ։ 81 թվականից մենք կարողացանք հասնել այն բանին, որ տերյանական օրը ընդգրկվի Վրաստանի ժողովրդական տոնախմբությունների օրացույցի մեջ, այդպես կալենդար Նարոդնիխ պրազնիստ կրուզի, որը լույս տեսավ այնտեղ հատուկ էջում Վահան Տերյանի պոեզիայի օրն էր։ Եվ ահա դրանից հետո արդեն 49-րդ անգամ մենք տոնում ենք Տերյանի պոեզիայի օրը, եկող տարի նրա 50-ամյակն է, ու այս տարի մեր տոնակատարությունը համընկավ պոետի ծննդյան 130-ամյա Հոբելյանի հետ, նաև համընկավ Հայոց ցեղասպանության 100-ամյակի հետ։ Ուստի և տերյանական օրը այս տարի նվիրվում էր և բանաստեղծի ծննդյան 130-րդ տարելիցին և Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին, որի մասին Տերյանը բազմաթիվ բանաստեղություններ ու տողեր ունի։ Ձգտում ենք այնպես անել, որ տերյանական օրը իրոք լինի պոեզիայի օր, և այսօրվա ասենք մեր տոնի, վերջին տոնի ամբողջ սենարը պատրաստված էր այնպես, որ իրոք պոեզիայի օրը, իրոք հնչում է Տերյանի պոեզիան, իրոք հնչում է նրա տեքստերով երաժշտություն, երգեր, իրոք հայ ժողովրդական ազգագրական բարեր, համույթներ, ոչ միայն Գանձայից, ոչ միայն Հայաստանի Կարին խումբը, այլ նաև ցալկայից, և մեր բնականաբար տեղական մշակութային կենտրոնը և Ռաֆայել Ջավախ կենտրոնի ասմուն կողները, փաստորեն այնպիսի ֆոն ստեղծեցինք, որ մնացած բոլոր ելույթները, որոնք արեցին Հայաստանի, Վրաստանի գրողների միության նախագահները, բանաստեղծները, գրողները, տերյամշակութային կենտրոնը, այլևայլ ուրեմն ստեղծագործական միություններ, ստեղծագործողներ, փաստորեն լրացնում էին տոնը, ոչ թե տոնը հիմնված էր նրանց խոսքի վրա, այլ նրանց խոսքը լրացնում, համալրում էր այն միջոցառումը, որը այսօր ամփոփիչ էր Տերյանի համար։ Սա այն ձևն է, որը մեզ պիտի տանի էլի պոեզիայի օրվա, որտև Տերյանը համենայն դեպս աշխատելով ինչ-որ ժամանակ նաև որպես քաղաքական գործիչ, Տերյանը իր մեջ միշտ եղել է քնարերկու, և մեր հայ դասական գրականության խոշոր քնարերկուն է։ Տոնական է Գանձան։ Նշում է իր զավակի մեծ ընդբանաստեղծ Վահան Տերյանի ծննդյան 130-ամյակը, համախմբվել է ողջ գյուղը։ Տերյանասեր հանրությունը դեմս Հայաստանի Հանրապետությունից ու Վրաստանի ժամանած պատվիրակությունների, մշակութային ու քաղաքական ոլորտների ներկայացուցիչների։ Մեկը շշուկով պատմում է կամաց, մեկը իմ հոգին տանջում է համար, այդ հուշերի մեջ կա մի քաղցր ցավ, մի թովիչ երազ, մեկը իմ սիրտը փշելով անցավ ու հեգնությունով նայում է վրաս, սակայն չեմ կարող ես նրան ատել, սիրում եմ նրան, իմ կյանքը մի նուրբ մշուշ է պատել, գուրգուրում է ինձ մի լույս հանգրվան, մեկը իմ սիրտը փշելով անցավ, ո, քաղցր արբանք, օրհնված եք դուք, սեր, ծնորք ու ցավ, օրհնված եք դուք, երկիր, երկ ու կյանք։ Պրոցական տարիքներում միշտել ես կարտացին եմ Տերյանի լավ, ասկին գրված տերը, իրոք նա մեր համարվում է մեր
Հայաստանի ամենալավ, ամենակարկուն դեմքերից մեկը, եթե ոչ առաջինը։ Եվ շատ հաճելի որ այսօր ես ներկայ եմ իրեն, աս արդեն 49-րդ անգամ տոնում եք իրեն այսպես տերյանական տոնը։ Ամեն տարի պետք է անշուշտ տոնել այս տոնը, որովհետև չի կարելի այս տաժը, այս փոքր, այսինքն ոնց որ նայում ենք ժողովուրդ ինչքան հրճվում է, ես անպայման պետք է շարունակվի, անպայման պետք է իրեն ճիշտ ձևով ներկայացնել մեր ողջ հայազգին։ Խորդանի պատգամավոր Հենզել Մկոյանը նինոտմին դայի ղեկավարությունն ու մշակույթի ծառայությունն օգտագործեցին բոլոր միջոցները տերյանական օրը հնարավորինս տերյանական դարձնելու, հյուրերի համար ցանկալի և հյուրընկալ մթնոլորտ ապահովելու համար։ Դրա վառապացույցը տերյանական շնչով կազմակերպված յուրատեսակ միջոցառումներ։ Տերյանին չի կարելի մոռանալ, մենք տերյանին շատ ենք սիրում, ամեն տարի ուրեմն մեր տերյանին հիշում ենք, ժողովուրդը ուրեմն ուրախությունով գալիս է, այսօր մեր մոտ տոն է մեծ, համ մենք որ գտնվում ենք տերյանի օրը, համ այսքան ժողովուրդ է եկել, տարբեր տեղերից հյուրեր ունենք Վրաստանից, Հայաստանից, բոլորի համար տոն է, մենք ինչքան կանք պետք է տերյանին հիշենք։ Միջոցառման հանդիսավոր բացումը կատարեց Միոցմին դայի մշակույթի ծառայության պետ Ջորաս Սնխչյանը։ Միջոցառումն ուղեկցվեց հյուրերի ելույթներով մշակույթի տան երկի ասմունքի վարպետ կատարողների, Միոցմին դայի Գանձայի և Երևանի ժամանած Կարին Պարային համույթների մասնակցությամբ։ Այս գեղեցիկ հողի վրա վրաց եղբայր ժողովրդի հետ մենք տոնում ենք մեր ազգային հպարտության, հայ դասական գրականության ամենաքնքուշ քնարերկուի պոեզիայի օրը, որ արդեն մեզ ուղեկցում է մեր մանկության տարիներից մինչև այսօր արդեն 49 երկար ու ձիգ տարիներ։ Այո, կասենք ջավախ կհայաբնակ է, դրա համար է, որ այստեղ ապրում են Ջիվանին, ապրում են Տերյանը, ապրում է Հավասին, ապրում է Վիկտոր Հովսեփյանի տոնը։ Սակայն վրաց ժողովրդի հայասիրության, արվեստասիրության արտահայտություն է ոչ միայն սա, մենք 102 տարեկան Սայատովյան վարդատոն ունենք վրաց մայրաքաղաք Թբիլիսիում։ Շնորհակալություն մեր երկրին, մեր ժողովրդի բարեկամ վրաց ժողովրդին, որ հնարավորություն է տվել այսքան գեղեցիկ զարգացնելու և պահպանելու մեր ազգային բոլոր հպարտությունները։ Ծափահարենք Վրաստանին, Հայաստանի հավատարիմ եղբորը։ Ես ուրախությամբ պիտի ասեմ, որ այս տոնակատարությունը, որը համընկնում է ամահ Տերյանի ծննդյան 130-րդ տարենիցի հետ, այս տարի ևս հավաքել է հրաշալի մի պատվիրակությունների փաղանք, որ եկել հասել են այս լեռնանիստ շքեղ գյուղը Գանձա, որտեղ 130 տարի առաջ կյանք առավ մեր ամահ Վահան Տերյանը։ Ուզում եմ ներկայացնել պաշտոնական պատվիրակությունները և առաջինը կուզեի ասել, որ մեր շրջանի պատգամավորը հեռախոսազանգ ստացավ Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր տեսպան պարոն Յուրի Վարդանյանից, որը այստեղ պիտի լիներ այս պահին, և նա ցավ է հայտնում, որ այստեղ չէ, սակայն շնորհավորում է բոլորիս տերյանական օրվա առիթով։ Այս տարի առաջին տարին է, որ ես անձամբ մասնակցում եմ տերյանական օրերին, Կարինը արդեն երկրորդ կամ երրորդ չեմ հիշում անգամն է։
Մեզ դիմավորեցին շատ լավ, որովհետև այն հագուստը, որը վեր մենք կրում ենք, այս տարածաշրջանին հատուկ հագուստ է, ու են պարերը, որով մենք ներկայացնում ենք, նույնպես այս տարածաշրջանի պարերն են, Էրզրումի մասնավորապես, Կարնո Քոչարի հետո առաջ, էլի մի քանի պար, որը էլի Էրզրումի բնորոշ պարեր։ թվական, փետրվարի 9-ը։ Ջավախքի Գանձագյուղում քահանա Սուփյա Ստերգրիգորյանի բազմանդամ ընտանիքում ծնվեց 11-րդ զավակը Վահանով, ապագա բանաստեղծ, քնարերգու և հասարակական քաղաքական գործիչ Վահան Տերյանը։ Սակայն հայ բանաստեղծության ամենամեծ կերտողներից մեկի Վահան Տերյանի կյանքը պետք է անցներ դժվար ուղով։ Երկու երեխաներին մանկահասակ տարիքներում կորցնելու ձախ Տերյան ինքը ևս պետք է կյանքից անժամանակ հեռանար, բացի այդ անցնել բանտի, ծանր հիվանդության ու աղքատության միջով։ Կարծում եմ շատ կարևոր է, որ ջավախքսիները, գանձացիները ունեն այս հնարավորությունը եւ այս ավանդույթը։ Ավանդույթը, որ իրենք են ստեղծել Տերյանի օրը, որ ոչ էլ իր ծննդյան օրն է, բայց արդեն ընդունված է եւ բոլորիս համար որպես տերյանական օր, ու կարծում եմ հրաշալի հնարավորություն է շփվելու իրար հետ, կիսվելու, հյուրեր ընդունելու, վերհիշելու, ուսումնասիրելու եւ մտքով ու գործով դառնալու դեպի Տերյանի գրական ժառանգությունը։ Գրական ժառանգություն, որը թերևս ծավալով այնքան էլ մեծ չէ, բայց մեծագույն հետք է թողել հայ գրականության մեջ։ Կարծում եմ, որ հայ 20-րդ դարի հայ գրականության մեջ Տերյանի ներդրումը մեծագույն է, եւ խոսեցի նաեւ այն մասին, որ ճանաչված ու սիրված Տերյանի կողքին իր բանաստեղծություններով, որ դասագրքային ամեն էջում մեզ հետ են, ամեն էջից մեզ հետ խոսում են, կա նաև իմ կարծիքով այնքան էլ լավ չճանաչված, դեռևս շատերի համար անծանոթ Տերյան, Տերյան հրապարակախոս, եւ նրա հոդվածները, նրա նամակները, դրանք ևս մի հրաշալի ստեղծագործություն են, ինչպես իր լիրիզմը, իրենց լիրիզմով, այնպես էլ գաղափարներով, որ այդտեղ կան, գաղափարներ, որ հարյուրամյակի ընթացքում չեն կորցրել իրենց արդիականությունը, եւ կարծում եմ, որ Տերյանը ոչ միայն իր գրական գեղարվեստական ուրեմն ստեղծագործությունով մտավ հայ գրականության մեջ, այ 20-րդ դարի հայ գրականության մեջ մտավ նաև այն կերպափոխումով, հայոց լեզվի այն ոսկեղենիկով, որ մտցրեց իր եվրոպական մտածողությունով, իր եվրոպական մշակույթով, որի կրողներ եւ որը բերեց ու արմատավորեց մեր հայ գրականության մեջ։ Եվ կարծում եմ, որ շատ կարևոր է, որ կարողանանք ոչ միայն դասագրքով ուսումնասիրել, այլ նաև ամբողջապես տիրապետել այն գաղափարական բոլոր կողմերին, ինչ Տերյանը ունեցել է եւ ստեղծել է։ Ինձ համար շատ սիրելի տողեր են Ժամը, Ելիր, ինձ Ծիրանավար։ Դարձել եմ մոտ գիշեր, վավեցի մովի, դադարել են ճրակները վառվելու,
ապսոսա երգրի ամոք մեր աղի, մեր աղի, ով կդեն չանորից լուսը մարողի, Տերյանի կյանքում երեք կին է եղել, երեք միմյանցից խիստ տարբերվող անձնավորություններ. Անթարամ Միսկարյան, ում Տերյանը սիրահարվեց առաջին հայացքից, ում հետագայում ուղվեցին բանաստեղծի բազմաթիվ նամակագրություններ. Սուսաննա Պախալովան Վահան Տերյանի օրինական կինն էր. Նա ձեռնարկեց ամեն ինչ, նույնիսկ հղության հորինվածքով ամուսնացավ Տերյանի հետ. Նրանց առաջնեկը սակայն ծնվեց ամուսնությունից 5 տարի անց միայն. Անահիտ Շահիջանյան, կինով Տերյանի կողքին էր ու խնամում էր նրան մահվան ճիրանում. Տերյանը մահանում է։ Սուսաննա, Տերյանի տկար անուշ շուրթերից մի կերպ բուսպրծնող այս անունը փշրում է հիվանդասենյակի մահացու լռությունը և տակնու վրա անում Անահիտի հոգին, բայց նա շարունակում է խնամել ամուսնուն. Ինձ անվերջ կամֆորաս ռեսկեք, գոնե մեկ շաբաթով կյանքս երկարի, սա Տերյանի վերջին ցանկությունն էր, բայց նա ապրեց ընդամենը 2 ժամ և ավանդեց հոգին, հունվարի 7-ն էր։ Երկար կյանքով ապրում Աստուծ է ամեն ինչ, իհարկե, արդեն 9-րդ 11-ի մեջ եմ, արդեն 80-ից անցել եմ, միայն իմ 2 ժողովուրդների, հայ ու ռաց ժողովուրդների կյանքով եմ ապրել և մեր չապածոյով թարգմանել եմ հայկական դասականներից բոլորին, անթոլոգիան առանձին է, բայց առանձին գրքերով շատ ու շատերին։ Իսկ այսօր այս բիբլիական տարածքում, հրաշք, ճավախքում Վահան Տերյանի մեր ամենա նուրբ, ամենա լավագույն լիրիկայի բանաստեղծ, սա ուրիշ է, ուրիշ բոլորովին, զարմանալի է, որ բանա, ես չեմ կարծում, որ բանա թողել է, թե չի թողել է ինքը, բայց ես թույլ բանաստեղծություն Վահան Տերյանից չգիտեմ, դա մեծերից է, մեր մեծերից, ամենա մեծերից և ուրախ եմ, որ այսքան ժողովրդը մինչև այս չի մորանում և չի մորացուի, որովհետև արժան է մեր ազգի հպարտությունը։ Վահան Տերյան, Տերյանի մասին խոսելիս մարդ կամ լռում է, կամ լեզվանի է դառնում։ Վահան Տերյանի ծննդավայրում պետք է լռել նրա տանը, այստեղ խոսողն ինքն է, խորհողն ինքն է։ Վահան Տերյանը այն գրողն է, որ գրական քարտեզին, աշխարհի գրական քարտեզին ամրագրեց Գանձ անունը, Խարակոնիսի, Խարբերտի, Թիֆլիսի, Վանի, Գորիսի և այլ քաղաքների կողքին։ Այստեղ ամենուր Տերյանն է խոսում, Տերյանն է շնչում, Տերյանն է շշնջում։ Այստեղ տերյանական են առավոտները, տերյանական են երեկոները, տերյանական է աղբյուրի զանգակը, տերյանական է այս եկեղեցին, որը թվում է կրունգ է բաժանված ժամանակավորապես իր երամից։ Վահան Տերյանը շատ էր սիրում իր ժողովրդին, իր բնորանը, իր հայրենական տունը։ Նա գիտեր, որ ինքը դառնալու է հավերժի ուղեկիցը և բոլորի սիրելին, բոլոր այն մարդկանց սիրելին, ովքեր սիրել գիտեն։ Եվ դա է պատճառը, որ այսօր Վահան Տերյանը սիրված է, ճանաչված,
հարգված ոչ միայն հայ ժողովրդի, հայերի, նրա համագյուղացների կողմից, այլև մեր եղբայրական Վրաստանի, մեր շատ սիրելի Վրաց ժողովրդի կողմից։ Այսօր այս լուսաշող առավոտը Վահան Տերյանը իր անդես ձեռքերով կանչել, իր գիրկն է բերել 100,000-ավոր երկրպագուների ու նրանց հետ նաև և Վրաստանի, և Հայաստանի մշակույթի, արվեստի, գրականության նշանավոր գործիչների բերել է մեկ անգամ ևս շփվելու, անրջվելու այն մշուշոտ, այն գեղեցիկ, այն չքնաղ առավոտներին ու երեկոներին, որոնք դարձել են նրա բանաստեղծական աշխարհի հիմնական ատաղծը։ Տերյանի կենսագրականին հակիրճ անդրադառնալուց հետո վերադառնանք տերյանական պոեզիայի օրվան։ Մարդաշատ էր ոչ միայն միջոցառման անցկացման վայր, այլև Տերյանի տուն-թանգարանը, որտեղ այցելուները ծանոթանում են Տերյանի կյանքին ու թողած գրական հարստությանը, փաստաթղթերին ու ձեռագրերին։ Տերյանի տուն-թանգարանային համալիրն ամբողջացնում է Գրիգոր Պապի կառուցած Սուրբ Կարապետ եկեղեցին, Հովանի ոչ միայն Տերյանի տան, այլև Տերյան ծնող Գանձային։